Այո, մենք ի սկզբանե նախ ասեմ, որ ինչպես գիտեք, երեկ քահանաների նկատմամբ վկաների ծանուցագրեր էին ուղարկել մի երկու օր առաջ, երկու օր չանցած նույնիսկ։ Ուղարկել էին, որպեսզի այսօր ժամը 9:00-ին իրենց հրավիրեն քննչական մարմին Երևան։ Քահանաները դա գնահատեցին, որ սա հատուկ է արվում, որպեսզի նախ Արագածոտի մարզում պատարագներ չկատարվեն, երկրորդ, որպեսզի Հովհաննավանքում իրենք անխոչընդոտ կարողանան պատարագ վարեն եւ իրավասու քահանա չգա պատարագ վարելու։ Այս առումով տեղեկացնեմ, որ առավոտվանից բոլոր քահանաների մոտ ոստիկանական այսպես վերակարգեր են նկատվել։ Մի երկու քահանա, որոնք այս ուղղությամբ են մեկնել, տներում, թե տան մոտակայքում, եւ հետեւել են, թե ուր են գնում քահանաները, եւ երկու քահանայի նույնիսկ բռնել են։ Այսինքն մի քահանայի, երբ որ համոզվել են, որ չի գալիս Հովհաննավանք, նոր բաց են թողել։ Բայց երկու քահանայի նկատմամբ նման գործողություն տեղի ունեցել։ Մենք Սարգսի նկատմամբ կոնկրետ եղել է, քանի որ մենք ես գիտեմ Տեր Փառենի, ես գիտեմ Տեր Փառենի նկատմամբ, մի հոգևորական նկատմամբ էլ եղել, հիմա այս բան անունը չեմ մտաբերում, երկուսի մասով գիտեմ, հիմա տեղյակ չեմ մնացածը։ Տեսեք, մենք հայր Շնորհքի հետ, վանական խորհրդի ատենապետն է, վանական խորհրդի ատենապետն է եւ հայր Սուրբ է, ինքն էր այսօր պատարագելու։ Բնականաբար այդ ցուցակում չկար եւ հայր Սուրբի նկատմամբ որևէ գործողություն չէին կարող կատարել։ Մեր մեքենան ի սկզբանե խոչընդոտեցին, այստեղ չթողեցին մտնեն, ոտքով եկանք, հասանք եւ ոստիկանները բնակիչների հետ համատեղ ուժերով խոչընդոտեցին մեր մուտքը եւ չթույլատրեցին այդ վիճաբանությունը, այդ բանախ վեճը, այդ ամենը նաեւ տեսագրել են տարբեր մարդկանց կողմից, այսքանը խոչընդոտեցին եւ վերջում հայր Սուրբը, երբ որ տեսավ այս վիճակն, ուղղակի հորդորեց, բոլորով աղոթք արեցին եւ բաժանվեցինք։ Հայտարարվել էր, որ չեն ներկանալու, հա, ի պատասխան քննչական կոմիտեի հայտարարել էին Այո, թեմա քահանաներն ասել են, որ գնալու են ես պատարագը կատարեմ, որովհետեւ դա հարգելի, ոչ, որովհետեւ դա հարգելի պատճառ էր։ Տեսեք, ծեսի կատարմանը խոչընդոտելը դա հանցագործություն է, քրեական օրենսգրքով արգելված արարք է եւ դա պետական իշխանությունը բարձր մակարդակով դա խոչընդոտեց։ Սկսած Նիկոլ Փաշինյանից, համար ինչ որ հետևանք կունենա, որ չգնա։ Ոչ, որովհետեւ հարգելի պատճառով նա կարող է չգնալ։ Օրենքը թույլ է տալիս հարգելի պատճառով չգնա հարցաքննության, իսկ միակ հետևանքը կարող էր լինել բերման ենթարկելը։ Ուրիշ հետևանք դրան չկա։ Այսքանը, լավ մնացեք, հաջողություն ձեզ։